هر کار وقتون سوز تاب کنم من از کانی آره شاد کانه ور آره رن می سامش کریستوسی هر چون ام وقتون یه باشور یه گرفتی نیشات اکنون یک رت مدت که یروسالم تا یک رت آخکازارت کشوم ինչպես առաջից աղքարզվարդի ժամանակ Քրիստոսը հաղթական մտավ Երուսաղեմ, որը խորհուրդն էր, որ Քրիստոսը պետք է մտնի երկնքի Երուսաղեմ, և նաև մի քանի օր հետո մենք պետք է տոնենք Սուրբ Հոգու գալուստը, որի միջոցով եկեղեցին իշխանություն ստացավ դևերի վրա, իշխանություն ստացավ մեղքի վրա, իշխանություն ստացավ Քրիստոսի անունը կրելու և Քրիստոսի թագավորությունը տարածելու։ Հիմա կարդանք այն հիմնական բանը, որը խոսում էր, հիմնական տեքստը, որը խոսում էր Քրիստոսի երկնային Երուսաղեմ մտնելու մասին։ Սա Դավիթ թագավորի գրած Սաղմոսն է, 24-րդ Սաղմոսը։ Տիրոջն են երկիրն ու նրա լիությունը, աշխարն ու նրա բնակիչները, քանի որ ինքը ծովերի վրա հիմնեց ու գետերի վրա հաստատեց այն, ով է բարձրանալու Տիրոջ լեռը, կամ ով է կանգնելու նրա սրբավայրում, նա որ մաքուր ձեռքեր ու անբասիր սիրտ ունի, ով իրանց նունայնության չի տվել, ունենգությամբ չի երդվել, նա Տիրոջից օրհնություն է ստանալու ու իր փրկության Աստծուց արդարություն։ Սա այն սերունդն է, որ փնտրում է նրան, որ փնտրում է քո երեսը, ով Հակոբի Աստված, ով դռներ, գլուխները դվեր բարձրացրեք ու բարձրացրեք հավիտենական դռներ, և փառքերի թագավորը ներս կմտնի, ով է այս փառքերի թագավորը, զորեղ ու հզոր Տերը, պատերազմելու մեջ հզոր Տերը, ով դռներ, ձեր գլուխները վեր բարձրացրեք, բարձրացրեք, ով հավիտենական դարպասներ և պարքերի թագավորը ներս կմտնի, ով է այս պարքերի թագավորը, զորքերի Տերը, ինքն է պարքերի թագավորը։ Երուսաղեմը բարձրության վրա էր, հիմա այլ բարձրության վրա կառուցված, ներքևը այդ դաշտերն են, Երիքովի դաշտերն են և այլը, քիչ էսպես, և ինչ էր կատարվում։ Դավիթ թագավորը Աստուծո հրաման էր ստանում, իջնում էր Երուսաղեմից, հեթանոսների հետ բռնվում էր, հաղթում էր և բարձրանում էր Երուսաղեմ, և մարդիկ դիմավորում էին որպես հաղթած թագավոր, որպես զորքերի Տեր, որպես… Բայց Դավիթը միշտ իր հաղթանակների ամբողջ փառքը, այդ իրան տրվող փառքը նվիրում էր Աստծուն։ Նվիրում էր Աստծուն և մարգարեական հոգիով գրեց էս Սաղմոսը, Քրիստոսն էլ, երբ որ բարձրանում էր Երուսաղեմ, ավանակի վրա նստած, մարդիկ էլի փառաբանում էին նրան, փառքեր էին մատուցում, և նա էլ ամբողջ փառքը վերցրեց իր և իր հոր համար։ Եվ այս ամբողջը ասեցինք, որ խորհուրդն էր այս երկինք մտնելու, Քրիստոսի Երուսաղեմ մտնելու, երկնային Երուսաղեմ։ Ինչ ասա կարևոր մեզ համար, հա մտավ, մտավ, ինչ կա, ինքը մինչև երկիր իշնելն էլ էր երկնային Երուսաղեմում նստած Աստծո ներկայության մեջ։ Սա այնքանով է կարևոր, որ բացի այս փրկագործությունը, որ Քրիստոսը կատարեց մեր բոլորիս համար, բացի նրանից, որ իր արյունով մենք փրկված ենք և արդարացված ենք, մենք Քրիստոսի միջոցով կարողանում ենք գնալ և Աստծո ներկայության մեջ լինել։ Քրիստոսը հիմա Աստծո աջկողմը նստած է, և Սուրբ Օգոստինոսը ասում է, եթե ես Քրիստոսի մարմնի անդամ եմ, եթե ես հավատում եմ, որ ես Քրիստոսի մարմնի անդամ եմ, այդ Քրիստոսը մարմնով այնտեղ նստած է, չէ՞, ուրեմն ես եմ այնտեղ Աստծո ներկայության մեջ։ Սա ոնց հասկանանք, անհասկանալի է, բայց հավատով կարող ենք ընկալել այս բանը։ Այսինքն ինչքան կարևոր էր, որ Քրիստոսը մեր մարդկային մարմինը, մեզնից մարդկային մարմին վերցրեց Սուրբ Տիրամբոր միջոցով,
Եվ այդ մարմինը տարավ Աստծո ներկայության մեջ դրեց։ Մենք մտք ունենք Աստծո ներկայության մեջ։ Մենք որ հարություն առնենք մեր մարմիններով, պետք է գնանք եւ Աստծո ներկայության մեջ, որտեղ Քրիստոսը այս արտոնությունը, այս բանը տվեց մեզ, այս հնարավորությունը տվեց մեզ։ Այսօր խարոզի գալուց երկու բան հիշեցի, ավելի շուտ ոչ թե երկու, այսօր, այլ համբարձման պատարակին, որ գնացել էի, երկու դեպք հիշեցի, մեկը շատ երիտասարդ ժամանակս կատարվեց, չեմ հիշում ինչ էր պատահել, ինչ էր իմ հետ պատահել, բայց շատ մեծ նեղության մեջ էի, միգուցե աշխատանք չունեի, բան չեմ հիշում, իրոք չեմ հիշում, բայց հիշում եմ, որ լուրջ նեղության մեջ էի, եւ այսպես այդ զատկական օրերն էր, եկեղեցի էի գնացել, այնքան շուտ էր, որ մեր մայրամասվածածին եկեղեցին չկար, զորավոր էի իջել։ Եվ այդպես մտքերի մեջ բան սստրտում, բան կանգնած էի եկեղեցում, եւ մեկ էլ ցենց պատարակը գնում էր, բայց այսպես ես այդտեղ ուղակի ներկա էի, մեկ էլ երգչախումբը երգեց Քրիստոս հայրավ իմեռելով։ Քրիստոս հայրավ իմեռելով, այս եւ երեք անգամ երգում են, չէ՞, ցենց։ Ոնց որ մի տեսակ Աստված էս տրտմությունը, այս դարբուցավը, որ իմ սրտի մեջ կար, ցենց վերցներ։ Ու ոչ միայն ուղղակի տես վերցրեց էմոցիոնալ առումով, այլ ինձ հասկացրեց, որ ինչ ունես դու դարդանելու, մտածելու, եթե Քրիստոսը հարությունն առել։ Եթե Քրիստոսը հարությունն առել, ինչ կա մտածելու։ Մենք պետք է օգտվենք այս մեծ ուրախությունից, մեծ ավետիսից, որ Քրիստոս հայրավ իմեռելով։ Երկրորդ դեպքը, քանի որ ես վերջերս էր համբարձման այս պատարակին, լավ հիշում եմ, ինչ որ ամեն դեղբայրն ասեց այս բանից առաջ, այդ մտքերով, որ մեր ազգը կործանման եզրին է, բան սենց գնացի, երևի ամեն դեղբայրը մի քիչ խնայեց մեզի, ես ավելի տես ծանր բաներ էի մտածում, գնացել էի համբարձման այս բանի պատարակին, պատարակը, դենց այդ մտքերով գնացել էի, բայց պատարակի ժամանակ այդ մտքերը չէր, պատարակին մասնակցեցի, փառք Աստծո, հաղորդություն ստացա, բան, ու մոռացել էի, որ այդ մտքերով եմ եկել, մեկ էլ քահանան ասեց, պետք է բան անենք, օրհնություն անենք, բան, մի խոսքով անդաստան արեցին վերջում, եւ այս անդաստանի ժամանակ ճիշտ այն երիտասարդ, որ գնացել էի եկեղեցի, ճիշտ այդ նույն այդ պատասխանը Աստված տվեց, որ միակ փրկությունը ձեր ազգի էսա, այսինքն որ մենք աղոթք արենք մեր ազգի համար, որտեղ ես տեսնում էի, որ ոչ մի քաղաքական լուծում, ոչ մի տնտեսական լուծում, բան մենք չունենք, էլի մեր բոլոր, ինչպես ամեն դեպքում ասես, ինչ բոլոր տրամաբանությունների հակառակ լուծումներ են տալի, թե քաղաքականության մեջ, թե տնտեսության մեջ, թե մշակույթի մեջ, ամեն ինչի մեջ մենք դեռ նորմալ զարգացման տրամաբանությանը հակառակ ենք տանում, եւ Աստված ասես, միակ լուծումը, որ դեռևս հնարավոր է, սա Աստծուն աղաղակելը, անդաստան անելը, Աստծուց օրհնություն խնդրելը, օրհնելը այս ազգին եւ այլն։ Ուզեցա ես բանը կիսեմ ձեզ հետ, որ իմանանք, որ իրոք մեր վրա շատ մեծ պատասխանատվություն ա դրված, որտեղ եթե այս միակ միջոցը մենք գիտենք, քրիստոնյաները գիտեն, այլ ոչ մեկ չգիտի, աշխարհի մարդիկ բնականաբար աշխարհիկ մեթոդներով ուզում են ինչ-որ բան անել, բայց մենք որպես քրիստոնյաներ, որպես հոգևորներ պետք է այս հոգևոր լուծումները տանք, այսինքն Աստուն աղաչենք, Աստուն խնդրենք, որպեսզի ինքը մեր երկիրը այցելություն անի ու մեզ օրհնի եւ ողորմի։ Բայց եթե ուշադիր կարդանք Սաղմոսը, կտեսնենք, որ Աստված բոլոր քրիստոնյաների ձայնը չի լսում։ Ո՞վ է բարձրանալու Տիրոջ լեռը, կամ ո՞վ է կանգնելու նրա սրբավայրում։ Ո՞ւմ ա թույլ տալիս Աստված, որպեսզի կանգնենք իր դեմը եւ խնդրենք, բարեխոսենք, կամ այսպես ասած, նա, որ մաքուր ձեռքեր ու անբասիր սիրտ ունի։ Այսինքն մենք չենք կարող այն, ոնց ուզենանք ապրենք, ոնց ուզենանք ավետարանը մեկնակ բանենք, ամեն մեկս մեր խելքի բրդածը, հետո կանգնենք Աստծուց օրհնություն խնդրենք եւ Աստծո տալիա, չի տալու։ Պայմաններ կա, միշտ պայմաններ կա Աստծո առաջ կանգնելու։ Ով իր անձը ունայնությանը չի տվել, ունայնությամբ չի երդվել։ Նա Տիրոջից օրհնություն է ստանալու եւ իր փրկության Աստծուց արդարություն։ Ահա եթե մենք սուրբ մի կյանք ապրենք, մեր կյանքերը նվիրենք Աստծուն, այս բոլոր ունայն բաներից, այս ժամանակավոր բաներից հրաժարվենք, մեր գողություններից, մեր ստախոսություններից, մեր բոլոր մեղքերից, եւ մեր սիրտը մաքրենք եւ
թույլ տան, որպեսի Աստված, Սուրբ Հոգի Աստվածը մեր մեջ կերտի Քրիստոսի պատկերը եւ նմանությունը, այն ժամանակ Աստված էլ կլսի մեզ, իր ականջը կխոնարհեսնի եւ այս օրհնությունը եւ արդարությունը եւ բժշկությունը կուղարկի մեր երկրի վրա։ Այս մի քանի օրը ես մտածում էի հայր մեր աղոթքի մասին, տերունական աղոթքի մասին։ Անթադ մտածում եմ, ես ձեզ ասեմ, որ երևի ինչքան որ ես գիտեմ, ամենաշատ մեկնաբանված Աստվածաշնչյան հատվածը հայր մեր աղոթքն է։ Ով ասես, երբ ասես, ինչ ասես, մեկնելա, ինչ տեսանկյունից ասես։ Ես իհարկե որոշ մեկնություններ կարդացել եմ, բայց այսպես աղոթք է անում եւ մի քանի բան սրտիս մեջ եկավ, ոչ թե ես դարձանք, ես եմ հորինը, ես վստահ եմ, որ ես բաները ես ժամանակին կարդացել եմ, բայց կարդում ես հետո մոռանում, ես հետո Աստված այսպես հիշեցնում է, էլի։ Եվ ուզեցա սրա մասին այսօր խոսանք։ Ինչ կապ ունի երկրորդ ծաղկազարդը հայրների հետ։ Շատեր կապ ունի, որովհետև եթե երկրորդ ծաղկազարդը չլիներ, մենք այս հայրմեր աղոթքը չենք կարող արտասանել։ Նախ Քրիստոսը հաստատեց, որ ինքը, որ Տեր Աստվածը մեր հայրն է, որդի դառնալով Քրիստոսը Աստծո որդիներ, մարդու որդի դարձավ, չէ՞։ Մենք էլ եւ դրանով հայրը, Քրիստոսի հայրը դառավ նաեւ մեր հայրը, մեր Տեր Աստվածը դառավ մեր հայրը։ Հայր մեր, որ երկնքում ես, երկնքում եղող մեր հայրը։ Սա շատ կարևոր է, ինչի համար, մեր բարի համար։ Աստված մեր հայրն է։ Մեր։ Ինչ ասա նշանակում, եթե իմ հայրն է, Վարդանի հայրն է, Սաթիկի հայրն է, ուրեմն Վարդանն ու Սաթիկն ի՞նչ են։ Իմ եղբայրն ու քույրն են։ Չէ՞։ Աստված բոլորիս հայրն է։ Հայր մեր, ոչ թե հայր իմ։ Հայր մեր, որ երկնքում ես։ Մեր երկնքում եղող Աստվածը մեր բոլորի հայրն է, եկեղեցու հայրն է։ Սա պատասխանատվության է մեզ կանչում։ Մենք պատասխանատու ենք մեր եղբոր և քրոջ համար։ Ինչ իշխանությամբ որ Աստված մեզ օծել է, տվել է, մենք այդ իշխանությամբ պետք է իրանց համար խոսենք, բարեխոսենք։ Եթե կարողանում ենք Աստծո փառքի համար, ոչ թե իմ հերսը թափելու համար, իրասկանները իրեն ասենք, պետք է ասենք։ Եթե տեսնում ենք, որ չենք կարողանում իրասկանները ասել, որտեղ մուռ ենք անում, ոչ թե սկալ ենք ասում, պետք է նոր աղոթք անենք այդ մարդու համար եւ այլն։ Հայր մեր, որ երկնքում ես, ես մերը, մեր հայրը շատ կարևոր է։ Սուրբ թող լինի քո անունը։ Անատական սրբությունը շատ կարևոր է Աստծո համար, բայց կարևոր է նաև համայնքային միասնական սրբությունը։ Մենք սրբերի հավաքածու պետք է լինենք։ Երբ որ Աստված գնում էր Սոդոմն ու Գոմորը կոտորելու, չէ՞, ինչ որ հավաքույթ էր փնտրում սրբերի, որոնք միասին կլինեին, աղոթք կանեին, արդարների հավաքույթ, 10 հոգի չգտնվեց ցավոք սրտի հետ 5 քաղաքներում։ 5 քաղաք էր, չէ՞, որ կոտորեց։ 5 քաղաքում 10 հոգի չգտնվեց, այսինքն ամեն քաղաքում 2 հոգի չկար, էլի։ Որ 2 հոգի հավաքվեին, Աստված էլ իրանց մեջ երրորդը լիներ, այսպես վավերական անդար է աղոթքը։ Ծանր վիճակ է, եւ այսօր Աստված այսպիսի մի հատ համայնք է փնտրում կամ համայնքներ է փնտրում, սրբերի միավորում է փնտրում, որպեսզի իր անունը սրբանա։ Երբ որ մենք հավաքվում ենք այստեղ, մենք մեկ նպատակ պետք է ունենանք, այնպեսի սուրբ մի կյանք ապրենք, որ Աստծո անունը սուրբ լինի, որ մարդիկ տեսնեն ու հավատան, որ Աստված սուրբ է։ Քո թագավորությունը թող գա։ Սա է լինելու քրիստոնյայի իմ քո ամենամեծ նպատակը, գլխավոր նպատակը, առաջնահերթ նպատակը, Աստծո թագավորության գալը։ Աստծո թագավորությունը պետք է գա իմ մեջ եւ շուրտ է իմ բոլոր մտածելակերպը, իմ բանը, ինչպես Քրիստոսը եկավ երկիր, ինքն էր հենց Աստծո թագավոր, եւ ամեն ինչ շուրջ եկավ։ Մարդը մի քիչ ցածր էր արված հրեշտակներից, որտեղ մեղքեր գործել, մահկանացուել, դառել բան։ Հրեշտակներ կային, որոնք մեծագույն պաշտոններ ունեին, հետո ավելի ցածր, այսպես ասած, ռանգի հրեշտակներ կային, բան։ Բայց ի՞նչ եղավ, երբ որ Քրիստոսը եկավ, վերցրեց մեր մարդկային բնությունը, իր աստվածությունը չկորցնելով, հետո որը երկինք բարձացավ այս երկրորդ ծաղկազարդը, հրեշտակների դիրքերն էր փոխվա։ Այն փոքր հրեշտակները, այսպես ասած, ցածր պաշտոնի հրեշտակները, բարձր պաշտոնի հրեշտակներին հրամայում էին, ասում են ճանապարհ տվեք, թագավորը գալիս է։
Մինչև որ այսպես բարձրացավ, հասավ Աստծուն, փոխվեց ամեն ինչ։ Մեր մեջ էլ փոխվեց մեր մտածելակերպը, ի՞նչն է մեր վրա իշխում, ի՞նչն է մեր համար առաջնահերթ, ի՞նչն է կարևոր, ի՞նչն է երկրորդական, պետք է փոխվի եւ մեր մեջ էլ այսպես Քրիստոսը պիտի փառավորվի։ Աստծո թակավորությունը պետք է գա, եթե մեր մեջ Աստծո թակավորությունը չգա, մենք չենք կարող Աստծո թակավորության ուրեմն դեսպաններ լինել, չենք կարող Աստծո թակավորությունը տարածել այս մեր երկրի մեջ։ Եվ սա այս թակավորության խնդիրը, թակավորության խնդիրը ամենամեծ խնդիրներից է եկեղեցու, մանավանդ այսօրվա եկեղեցու։ Ինչ անում մարդը։ Մարդը ուզում է ինքը իր թակավորությունը կառուցի։ Մարդը մի փոքր իշխանություն ունի ընտանիքում, եկեղեցու մեջ, համայնքում, բան ինքը իր թակավորությունն է կառուցում եւ ատամներով, զենքերով պահում է իր թակավորությունը, որ հանկարծ մեկը չմտնի իր թակավորությունը։ Մենք փոխանակ Աստծո թակավորություն եւ մենք փակ ենք լինում, չենք ուզում բացատրեմ ձեզ ինչ նկատի ունեմ, ենթադրենք չէ։ Լուսինեն ապաշխարել է ճամբարում, հա, արփինեն էլ է ապաշխարել ճամբարում։ Հիմա ես ոնց կարամ նենց անեմ, որ այս Աստծո թակավորությունը հիմնի։ Ես պետքա իմ հասկանամ, որ ես ընդամենը Աստված ինձ հնարավորություն է տվել ինձ անարժանից, եւ սրանք այդպես խոսքեր չեն, ես պետք է սա հասկանամ, ինձ անարժանից հնարավորություն է տվել ավետարանը խոսալու, այս մարդիկ էլ ապաշխարել են, որտեղ Աստված ներգործել է, եւ Աստծո թակավորության համար ես պետքա թույլ տամ, որ այս մարդիկ շփվեն մյուս քրիստոնյաների հետ, մեր հոգեվոր ղեկավարների հետ եւ այլն։ Ինչ աշխատում իմ թակավորության կառուցել։ Ես ասում եմ արփինե լուսինե, համլե դեպք որ մոտ չգնաք, մինչև ես չիմանամ։ Իրար հետ չհանդիպեք, չգնաք կաֆե, մինչև ես չիմանամ։ Ամեն ինչ ես պետք է իմանամ։ Երբ որ իմանում եմ, իրանք իրար հետ տեղ են գնացել, ես նեղվում եմ, ջղայնանում եմ, ինչի՞, որտեղ իմ թակավորությունը, իմ թակավորությունից դուրս ինչ որ իմ բանի ղեկավարությունը դուրս բանալի։ Բոլորիս մեջ ես բաները կա։ Ինչ չի որ ես հիմա այստեղ կանգնած եմ։ Մենք պետքա միշտ ես բանը հիշենք։ Մեխանիկորեն չարտասանենք այս աղոթքը, որ Աստված տվեց մեզ։ Թող քո թակավորությունը գա։ Մենք իրա թակավորությունը պետք է կառուցենք, ոչ թե ամեն մեկս մեր թակավորությունը, մեր փոքր խմբերով, փոքր համայնքներով եւ այլն էստես։ Եվ էսի քայքայում է եկեղեցին։ Քանի որ ամեն մեկը ուզում է իր թակավորությունը կառուցի, ամեն մեկը ինքն է ուզում թակավոր դառնա, եկեղեցու թակավորությունը Աստծո թակավորությունը չի տարածվում։ Սա եկեղեցու մեծ խնդիրն է եղել, հիմա էլ այս խնդիրն է։ Եվ այս բաժանումները, այս վեճերը, այս իրար անիծելը հիմնականում հիմքում է սա։ Մարդը ուզում է իր ամենամ ազգը ուզում է իր թակավորությունը տարածի եւ այլն, եւ Աստծո թակավորությունը չի կարողանում տարածվել։ Թող քո կամքը լինի ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Մենք տեսնում ենք, կարծես հս աղոթքը մարդկային էգոիզմի դեմ աղոթք լինի, հա՞։ Մենք պետք է հրաժարվենք մեր էգոիզմից, որ Աստծո թակավորությունը գա։ Մենք պետք է հրաժարվենք մեր էգոիզմից, մեր ուզածներից, որպեսզի սուրբ լինենք, Աստծո ուզածներն ենք։ Մենք պետք է հրաժարվենք մեր էգոիզմից, մեր եսից, որպեսզի Աստծո կամքը լինի։ Բայց մենք ցավոք սրտի սովորենք ամեն ինչում մեր կամքը կատարել, սովորենք, որ մեր կամքը լինի։ Եթե մենք Աստծուց ինչ որ բան ենք խնդրում եւ Աստված իր կամքով է մեզ տալիս, մենք նեղանում ենք Աստծո։ Մենք ասում ենք, մենք նեղանում ենք, ինչի՞ պետք է սենց լինի։ Շատ որ ես էսա եւ մեր կամքը ուզում ենք հաստատել, ոչ թե Աստծո կամքը։ Չնայած հայերի մեջ ամեն օր ասում ենք, թող քո կամքը լինի, ինչպես երկնքում, այսինքն բացարձակ կամքը, այնպես էլ երկրի վրա։ Բայց սա ասում ենք ուղղակի, բայց չենք ուզում իրականության մեջ մեր սիրտը ուղիղ չի։ Մեր սիրտը մենք չենք մաքրել եւ Աստված տեսնում է, չէ՞։ Տեսնում է, որ ես աղոթք եմ անում, բայց ուզում եմ իմ կամքը կատարել։ Մենք իրականում Վերանով ասում ենք թող քո կամքը լինի, բայց մեր սրտի մեջից ասում ենք թող իմ կամքը լինի Տեր Աստծո։ Բայց Աստծո հնարավոր չի ստիպել, որպեսզի մեր կամքը կատարի։ Մենք պետք է ինքներս խոնարհվենք եւ այսօրվա հավատացյալներն էլ շատ ավելի վատ բան ունեն։ Իրանք ինչ-որ կամք ունեն, ինչ-որ գաղափար ունեն եւ ուզում են այդ գաղափարը ապացուցել Աստվածաշնչով։ Եվ գտնում են տեղեր, հատվածներ Աստվածաշնչի մեջ, որ իրանց կամքը հաստատվի։ Համարյա ցանկացած գաղափար կարելի է Աստվածաշնչով, եթե այսպես հատվածաբար վերցնենք, կարելի է հաստատել։
Բայց ես Աստվածաշունչը ոչ չեմ կարծում, որ իմ գաղափարների հաստատում գտնեմ։ Ես Աստվածաշունչը կարծում, որ դնեմ Աստված ինչ ասում ինձ, իմ գաղափարները փոխեմ։ Սա է քո կամքը լինի, ինչպես երկնքում այնպես էլ երկրում։ Աստված մեզ իր խոսքն է տվել, որ մենք փոխվենք, ոչ թե տվելա, որ ես իմ գաղափարները իր խոսքով հաստատեմ։ Հետո ինչ էր ասում, քո կամքը լինի, ինչպես երկնքում այնպես էլ երկրում։ Այո, մեր ամենօրյա հարցը դուրս է այսօր։ Այն ժամանակ եկեղեցին ամենօրյա հաց ասելով հիմնականում հասկանում էր հաղորդությունը։ Ամենօր հաղորդություն էին ընդունում։ Կամ գնում էին եկեղեցի հաղորդություն էին ընդունում, սա առաջի դարի եկեղեցում հասկան։ Կամ էլ այստեղ սովորություն կար, հաղորդությունը տալիս էին տունը, մարդիկ այդ մի շաբաթը ամենօր եկեղեցուց վերջում տանում էին Քրիստոսի մարմինն ու այլն, ամենօր հաղորդություն էին ընդունում տան մեջ։ Հետո նորից գնում էին եկեղեցի, բայց ես պրակտիկան այսպես, քանի որ մարդիկ մեղավոր են, միշտ ինչ-որ դյուտեր են անում, այսպես վատ բաների առաջնորդեց եկեղեցին արգելեց եւ թույլ տվեց միայն, որ գնան եկեղեցում հաղորդություն ստանան, բայց միտքը սա է, որ ամեն օր մենք պետք է հաղորդվենք Աստծո հետ։ Աստծո հետ մենք պետք է հաղորդվենք։ Եթե մկրտությունը, ապաշխարությունը, դրոշմը, այսպես պայմանականորեն ասած անհատական, այսպես խորհուրդներ են, հա, անհատապես է մարդը մկրտվում, չնայած եկեղեցու ներկայության մեջ, հա, բայց այսպես պայմանականորեն ընդունենք, որ այսպես անհատը ապաշխարում է, անհատը մկրտվում է եւ այլն, ապա հաղորդությունը միասնական այսպես խորհուրդ է։ Մեկ հաց է, չէ՞, որ բաժանում է, մենք այդ բոլորս այդ միասնականության մեկ մասն ենք, մենք դառնում ենք Քրիստոսի, Քրիստոսի մարմինն ու արյունը ընդունում ենք, դառնում ենք Քրիստոսի մարմին եւ անդամ։ Սա արյուն եւ մարմին դառնում ենք, եւ մենք բոլորս անդամ ենք Քրիստոսի մարմնի։ Հաղորդությունը անհատական խորհուրդ չի, հաղորդությունը միասնական, այսպես հանրային խորհուրդ է եւ հասարակած այսպես խորհուրդ է, որ բոլորս պետք է մասնակցենք, եւ այս ամենօրյա հացը, որ ասենք դուր մեզ այսօր, ամեն օր մենք պետք է մեզ գանք այդ Քրիստոսի այդ հարության, ուրեմն մեկ անդամը։ Եվ ես, երբ որ սա ընդունում եմ, խորապես հասկանում եմ, ես հասկանում եմ, որ Լուսինեն եւ Արքինեն ոչ միայն իմ քույրերն են, այլև իրանք Քրիստոսի մարմնի մեկ անդամն են, ինչպես եւ ինչպես նաեւ ես, եւ ես հասկանում եմ, որ ինչ որ առումով իրանք Քրիստոսն են, քանի որ Քրիստոսի մարմնի անդամ են, եկեղեցին Քրիստոսի մարմինն է, Քրիստոսն էլ գլուխն է։ Մենք ինչ որ առումով, ինչ որ առումով իհարկե Քրիստոս ենք, եթե մենք այդ գլխից, այդ մարմնից չենք փոխվել, եւ մեր համար մեր կամքերը, մեր թակավորությունները չեն կարծում։ Մեխանիկորեն ասում ենք հայրները, բայց խորքային շատ լուրջ աղոթք ասա, որ մեր Տեր Աստվածը ուրեմն տվեց մեզ։ Սուրբ լինի քո անունը, եկ պատմությունը ուզում պատմել սրա վերաբերյալ, բայց մոռացա, հիմա վերադառնանք սրան։ Ուրեմն վաղ միջնադարում, չեմ հիշում որերորդ դարում, ես վերջ չեմ սեմ կարդացել, բայց մոռանում եմ, էլի։ Այնքան վաղ միջնադար էր, որ Ֆրանսիան դեռևս Գալիա էին անվանում։ Հա, ուրեմն այս Գալիայում մի հատ մարդ է լինում, որը սուրբ կյանք է ապրում, Սուրբ Մարտին, եւ ժողովուրդը սովորության համաձայն հավաքվում են եւ Ռոմի պապին նամակ են գրում, ասում են, որ այս Մարտինին ուզում ենք մեզի եպիսկոպոս նշանակես։ Այն ժամանակ էլ 2-3 եպիսկոպոս պետքա գնային եւ օծեն, եւ այս եպիսկոպոսներից ոչ մեկ չի ուզում այս Մարտինին եպիսկոպոս ձեռնադրի։ Գիտեք ինչ պատճառ եմ վերում, 3 պատճառ եմ վերում։ Առաջի պատճառը, ասում են, իր շոյերը քրքրված է։ Երկրորդ պատճառը, մազերը բանա, կարմշտիկա, հա։ Երրորդը լավ չեմ հիշում, կարծեմ կոշիկ չունի, թե ինչ, վերջը։ Այսպես ինչ որ 3 բան, հնամաշորեր ունի, գզգզված մազեր ունի, հա։ Թե ասում են անկիրթ է, լատիներեն չգիտի, չեմ հիշում, վերջը, այսպես ինչ բան։ Բավոր մնաց սրբությունը։ Մարդը սուրբ ամբողջ ժողովուրդը չեն նայում այս զանգերին, եւ այդ հեղինակը նես ցավալի մի հատ հետևանք էր գրել, ասում է Գալիլեայի պարս սկնոցների աշակերտները, հետևորդները արդեն այդ ժամանակ մոռացել էին իրանք ու հետևորդներն, նայում էին ճոխ հագուստ լինի, այսպես կիրթ լինի եւ այլն, այսքան սրբությանը արդեն չէին։ Ծծծը, այո, մենք էլ շատ հաճախ չենք նայում մարդու սրբությանը, նայում ենք ճիշտ կասում ահակել, թե ճիշտ է խոսում, թե չէ։ Շատ ուշադիր պետք է լինենք, որպեսզի մեր կյանքերը կառուցվի ոչ թե քայքայվի։ Այնքան ենք գրաբար արտասանել, արդեն չեմ կարողանում հիշել բանը, հստակացնենք նաև։
Հա, բա, հասնենք ամենակարևոր տեղին։ Եվ թող մեզ մեր պարտքերը այնպես ինչպես մենք ենք թողում մեզ պարտ եղողներին։ Դա ավել չեմ հիշում, էլի։ Ուրեմն սա շատ կարևոր է, այնքան կարևոր է, որ Քրիստոս ես ավոտքը սովորացնելուց հետո վերջում ասում է, որովհետև եթե դուք չներեք ձեր դեմ մեղք գործողներին, ձեր պարտքը, ձեր երկնավոր հայրը չի ներելու ձեզ։ Սա ոչ թե մնացածը կարևոր չէ, բայց սա շատ կարևոր այսպես հատված է, որովհետև այս բոլոր մեր քրիստոնեական կյանքի հիմքը սա ներում եւ արդարացում ստանալն է, չէ՞։ Եթե ես արդարացում չունեմ, ներում չունեմ, իմ մեղքերի մեջ եմ, ինչ մնացած բաների մասին ինչ խոսանք։ Այսինքն սա հիմքերի հիմքն է եւ ամենակարևոր բանն է, բայց Աստված այս ամենակարևոր բանը ոնց որ մեր ձեռը տված լինի ինչ որ առումով, ասում ոնց որ դու ներես, ես էլ ես կներեմ։ Չոր մենք ենք որոշում մեր ներման չափը։ Եթե կատարելապես ներեմ, Աստված էլ կատարելապես կներ, եթե չոր բաները պայմանը, Աստված կատարելապես չի ների։ Եվ սա շատ կարևոր է, եւ որպեսզի մենք տաղանդավոր ժողովուրդ լինելով Աստվածաշնչի հատվածներ բերելով հակառակը չափածենք, Քրիստոսը երկրորդ անգամ ասում է աղոթքը սովորացնելուց հետո, ասում է, եթե դուք չներեք, ձեր երկնավոր հայրը չի ների։ Շատ կարևոր է, որպեսզի մենք այս բանը, որը մեր սրտերից ամբողջությամբ ներենք մեր դեմ եղող պարտապաններին։ Երեք երիտասարդած այդ հավաքի ժամանակ բան էինք խոսում, այս ներելու մասին բան, ինչ որ եւ այսպես օրինակներ բերեցինք, օրինակ, ինչ որ մեկը իմ դեմ մեղք է գործել, հենց Արփինեի վրա էլ օրինակը բերեցի, այսօր իրա վրա բերեմ, ոչինչ չի ներվել։ Արփինեն 10 տարի առաջ իմ դեմ մեղք է գործել, հարցվել է, ներողություն ա խնդրել, ներել եմ եւ այլն։ Հիմա նորից մի հատ բան անում, ես ինչ եմ անում, ոչ միայն իրան այսպես մեղադրեմ, բան հիշում եմ նաև 10 տարվա առաջո բանը, բերում կպցնում եմ սրան։ Սա ի՞նչ նշանակ, ես չեմ ներել։ Ուղղակի այսպես է, խաղաղության վիճակ էր, բայց հենց մի բան արեց, այն էլ հիշեցի միանգամից, բա ոնց եմ ես ներել, Աստված տենց է մեզ ներում։ Աստված մեզ ներում է չհիշելու պայմանով, չէ՞։ Չհիշելու պայմանով։ Մենք նույնպես նույն ձևով պետք է ներենք մեզ պարտ եղողներին, որպեսզի Աստվածը մեզ ների։ Շատ լավ հնարավորություն է տվել Աստված մեր Աստվածը մեզ ներված լինելու, արդարացված լինելու, մեզնից է կախված, մեր դիրքից է կախված ամեն բան։ Մի տան իր մեզ փորձություն, այլ փրկիր մեզ չարից։ Մենք պետք է խոստովանենք, որ մենք չենք կարող փորձությանը դիմանալ, եթե Աստված մեզ հետ չլինի։ Մենք պետք է խնդրենք, ֆոնար դիր գրավենք Աստծո առաջ, չասենք Տեր Աստված, ես զորավոր մեկն եմ, ես զորավոր հավատացել եմ, նարեկացու նման եմ, ես լոպաշտուցի նման եմ, ինչ ուզում ասի, ես քեզ հավատարիմ կլինեմ, ես երբեք չեմ ուրանա, բոլորը կուրանան, բայց ես չեմ ուրանա։ Ասես մտքեր, եթե գալիս են, մեղայեք եք Աստծո առաջ եւ հիշեք ես աղոթքը, մի տան իր մեզ փորձության չարից փրկի։ Չարը որ գալիս է, քո իմացած ձևերով չի գալիս։ Դու մտածում ես, ես որ գնամ քաղաք, մեկ ինձ գասի, աչքիդ վերևում կա, ես էլ իրանք ասեմ, չէ, ունք չի եսի միջում։ Այսպես բաներ ենք մտածում, բայց Սատանան դա չի մտնելու։ Սատանան ինձ է մտնելու, քեզ անսպասելի ձով բան ու այդ փորձությանը մենք չենք իմանում, կոտրվում ենք, դառնում ենք ուրեմն Սատանայի ձեռքին խաղալիք եւ ուրեմն տեսնում ենք, որ մենք դեռ շատ թույլ եւ տկար հավատացյալներ ենք եւ մենք պետք է այս բանը խոստովանենք եւ ինչպես մեր եղբայրը ասեց, պետք է սովորենք մեր մեղքերից, մեր սխալներից, որպեսզի մենք մեզ շատ մեծ բան այսպես կարծիք չունենանք, գերազանցված կարծիք չունենանք ներս մեր հանդեպ, հապա հասկանանք, որ մենք հողում օխիր ենք եւ ինչ որ այնք Աստծո ողորմությունով։ Որովհետեւ քոնն է արքայությունը, նորից հիշում է այս կարևոր նյութերը, Աստծուն է արքայությունը, Աստծուն է զորությունը եւ Աստծուն է փառքը, հավիտյանս ամեն։ Հավիտյանս նշանակում է թե մինչեւ երկրագնդի ստեղծելը, թե այս ժամանակ, թե մինչեւ մեր ծնունդ լինելը, մեր մեռնելուց հետո, բան փառքը միշտ Աստծունն է։ Ես չեմ կարող փառք ունենալ կամ դու ունեմ այնքան, ինչքան որ Աստված տալիս է իր փառքից ինձ։ Աստված իր փառավորել է մեզ, Աստված մեզ փառքեր է տալու եւ այլն, բայց փառքը իրանն է, զորությունը իրանն է։ Եվ եթե ես հավտում եմ Սատանային, փառք Աստծո, եւ եթե ես հաջողություն ունեմ ֆիզիկական աշխարհում փառք Աստծո, ամեն բանի համար Աստծո փառքն է։ Եվ եթե ես հիվանդեմ, ելի փառք Աստծո, Աստված ուզում է ինչ որ բաներ շտկի մեզ։ Եթե ես նեղության մեջ եմ, ելի փառք Աստծո։ Բոլոր դեպքերում փառքը Աստծունն է եւ Աստված պետքա փառավորվի մեր սրտերի մեջ։ Եվ ամեն, ասում ա վերջում, ամենի մասին մենք այստեղ խոսել ենք,
այսպես հատուկ ես քարոզ եմ արել ամենյամը, հիմա կհիշեմ մի քանի բաներ, ամեն եբրայական բառը նշանակում էր թող այդպես լինի, նշանակում էր հավատում եմ ես դրան, նշանակում էր ես կանգնած եմ հաստատում դրա մեջ, մի քանի այսպես իստե հիշում եք բաներ, 7-8 այսպես տարբերակ, այո, եւ մենք ամբողջությամբ հաստատում ենք, համաձայնվում ենք Աստծո հետ, ասում ենք թող այդպես լինի, թող քո կամքը լինի այս բաների մեջ, թող քո կամքը լինի ամեն ինչում Տեր Աստված։ Ես հիմա մի հատ տեքստ կկարդամ, տեսեք համաձայնեք սրա հետ, թե չէ։ Ինչի մենք չենք կարողանում, այսօր այս տեքստը կարդացի առաջին անգամ, մի հատ Սուրբի նամակա, ինչ-որ մեկի, նամակի սկիզբնա, դեղ կոնկրետ իրավիճակներ էր, և նամակը սկսում էր բարև բարուսով չեն, չեր սկսում, ձեզ խոսքերով։ Եվ ես այդ առաջի հատվածը ռուսերենից թարգմանել ենք հայերեն, հիմա կկարդամ, հետո կասեմ վերջում։ Եվ ես տեսա մենք այսպիսի մարդիկ ենք, և մեր ազգը այսպիսին է։ Համար բնավորությունները մերժում են նույնիսկ նաև բարի մտքերը։ Համարը իրան բարի բան է, ասում կամ բարի, ինքը քանի որ համարում է իր բանը, մերժում է բարի մտքերը։ Իսկ լավը օգտակար են համարում ոչ թե բոլորի համար ակնհայտ, այսինքն բոլորի համար ակնհայտ է, որ այս բանը բարի է, լավ է, բայց այդ մարդը համարը իր համառության մեջ դա լավ չի համարում։ Որով ոչ թե որ բոլորի համար ակնհայտ է, որ օգտակար է նաև իրենց, այլ միայն իրենց ուզածը, այսինքն բարի եւ օգտակար են, լավ են համարում միայն իրանց ուզածը, չնայած որ դա վնաս է հենց իրենց։ Դրա պատճառը սեփական տգիտությունն ու անկիրթ բարքն է, որ անտեսում է այլոց կարծիքը, բայց եւ վստահում է միայն իր սեփական կարծիքին։ Մարդը այնքան համառ է, այնքան անդաստիրակ այս բարեկորցություն չունի, բան ինքը մտածում է իրանից բացի ոչ մի կարծիք չունի եւ չի կարող պատահի, որ իր կարծիքը ուրիշներից ցածր լինի։ Հա, այս համառությունը սրանից է գալիս։ Բայց վստահում եմ միայն իր սեփական կարծիքին, գլխում ծագած պատահական մտքերին, իսկ գլխում ծնվում են միայն իրեն հաճելի մտքեր, և հաճելի կարող է դառնալ կամայական միտք, այսպես տուպիկային ինչ-որ իրավիճակա, մարդը մտածում մենակ իր հավանում է մենակ իր մտքերը, իր մտքերն են կարան այնպիսի մտքեր են, որոնք իր ինքն է հավանում, այսինքն այսպես ռուսները ասում են պարոշնի կրուկ, չգիտեմ հայերեն էլ ոնց է, ինքը իր բանի մեջ է մտել, ցիկլի մեջ, հավանում է միայն իրեն հաճելի մտքերը, և իրան մտքեր են գալիս միայն այն, ինչ որ իրան հաճելի է, ընկելա այսպես շղթայի մեջ չի կարողանում դուրս գալ։ Սակայն ով օգտակար է համարում միայն իր ուզածը, նա արդարացի վճիռ կայացնելու հարցում անհուսալի մեկն է։ Ով օգտակար է համարում միայն իր ուզածը, արդարացի վճիռ կայացնելու համար այդպիսի մարդը անհուսալի մեկն է։ Ինչո՞ւ մեր ազգի մասին գիտացել։ Այսօր ասում է անթատ համեդեղբարը, որ ասում է անթատ նույն սխալն ենք անում ու դաշ չենք քամում, համառ ենք էլի, հաստա գլուխ հայերեն ասած, չէ, ես պիտի անեմ, իմ պապեր արենը սխալվել են, ես կարեմ ու չեմ սխալվի, միշտ մեր կարծիքը, իմ կարծիքը ամենակարևորն է, ես բոլորից խելացի եմ։ Այդպիսիք նույնանում են քույրերի կողմից առաջնորդվող քույրերին, Մատթեոս 15:14, այդ պատճառով են հեշտությամբ կորուստներ են կրում, և միայն սեփական դառը փորձն է իրենց համար դառնում դրականի ուսուցիչ։ Երբ որ եսի կարդացի, տեսա, որ այս վերջի հատվածը չի համընկնում մեր հետ։ Այո, քույրերից առաջնորդվող քույրեր ենք, բայց և հեշտությամբ կորուստներ ենք կրում, և միայն սեփական դառը փորձն է իրենց համար դառնում դրականի ուսուցիչ։ Այս չի բռնում, մեր դառը փորձը մեր համար ուսուցիչ չի։ Խելացի ազգերը, ընդհանրապես հրեաներ են այդ խելացի ազգերը, սովորում են ուրիշի սխալների վրա, հիմար ազգերը սովորում են իրենց սխալների վրա, մենք ոչ ուրիշի, ոչ էլ մեր սխալների վրա չենք սովորում։ Այս տեքստը գրել է Սուրբ Բարսեղ Կեսարացին, մի հոգու մասի, որը համառորեն սխալներ էր գործել, և այլն և այլն, վռնդվել էր եկեղեցու, մեծ ավերածություններ էր գործել, հիմա մի հատ մարդ, մի հատ իշխանավոր խնդրում է Սուրբ Բարսեղին, որպեսզի
ուրեմն հետ ընդունի բան, հետո թե կարծեմ խնդրում եմ, որպեսզի վերցում ազատի բան, այդ նամակը սկսում է այս խոսքերով, հետո արդեն մնացածը դետալներն են, որ կարևոր չի։ Եվ որ ես կարդացի մի 4-5 տարի առաջ, անմիջապես դուրս գրեցի ռուսերեն էի կարդում, դուրս գրեցի, ասեցի կարևոր է, էլի, որտեղ ես տեսա, որ մենքեր ենք այս մարդկանցից, ավերներ են գործում անընդհատ, անընդհատ, բայց համառորեն նույնը շարունակում են, չենք ուզում, ես թույլ կտակ մի հատ էլ կարդամ, հա, Սուրբ Բարսեղ կեսարացու խոսքը, և աղոտ քանենք ու ավարտենք, հիշենք, որ Քրիստոսը երկնքում, մենք էլ Քրիստոսի հետ երկնքում ենք, մենք պետք է այս ներկայությունը վայելենք, և Աստծո սրբերը լինենք այս երկրի վրա, ոչ թե այս մարդու նման։ Համար բնավորությունները հաճախ մերժում են նույնիսկ նաև բարի մտքերը, իսկ լավ օգտակար են համարում ոչ թե բոլորի համար ակնհայտը, որ օգտակար է նաև իրենց, այլ միայն իրենց ուզածը, չնայած որ դա վնաս է հենց իրենց։ Դրա պատճառը սեփական տգիտությունն ու անկիրթ բարքն է, որ անտեսում է այլոց կարծիքը, բայց վստահում է միմիայն իր սեփական կարծիքին, գլխում ծագած պատահական մտքերին, իսկ գլխում ծնվում են այդ մարդու գլխում միայն իրեն հաճելի մտքեր, և հաճելի կարող է դառնալ կամայական միտք։ Սակայն ով օգտակար է համարում միայն իր ուզածը, նա արդարացի վճիռ կայացնելու հարցում անհուսալի մեկն է։ Այդպիսիք նույնանում են քույրերի կողմից առաջնորդվող քույրերին, այդ պատճառով էլ հեշտությամբ կորուստներ են կրում, և միայն սեփական դառը փորձն է իրենց համար դառնում դրականի ուսուցիչ։ Թող Տերը բոլորիս ողորմի, նաև այս Սուրբ Բարսեղ կեսարացու Բարսեղ մեծի աղոթներով մեր ազգին այցելություն անի, ամեն։